Նիկոլ Փաշինյանը նախաձեռնել է խորհրդարանական եւ արտախորհրդարանական ուժերի հետ հանդիպումներ, հետաքրքիր է լուսավոր Հայաստան կուսակցության հետ հանդիպում եղել է, չի եղել եւ ինչ կարող եք ասել այդ հանդիպումից։ Ուրեմն պատերազմը սկսել է սեպտեմբերի 27-ին։ Մի քանի օր անց ես ազգային ժողովում պահանջել եմ, որ վարչապետը հանդիպի արժե խորհրդի հետ։ Պատերազմի մեկնարկից 14 օր անց այդ հանդիպումը 3 տեղի է ունեցել։ Արտախորհրդարանական ուժերի մասին, չգիտեմ, ինչ նախաձեռնության մասին եք ասում, տեղեկություն չունեմ։ Իսկ ձեր խմբակցության հետ հանդիպում։ Չէ, եթե արդեն խորհրդի կազմով հանդիպել ենք, էլ իմաստորեն առանձին հանդիպում։ Հիմնական թեման պարզ է, Լեռնային Ղարաբաղի խնդիրն է, այս կարող եք որոշակի մանրամասներ այն մասով գրավասու եք։ Դուք գիտեք, որ հանդիպումը փակ է եղել եւ հետեւաբար մանրամասներ չեմ կարող հայտնել հանդիպման բովանդակությունից։ Քննարկվել է իրավիճակը, այսինքն վարչապետը ներկայացրել է իրավիճակը, պատգամավորները, այսինքն ազգային ժողովի խորհրդի անդամները, հանձնաժողովի նախագահներ, խմբակցության ղեկավարներ, քարտուղարներ, հա, հարցեր են տվել վարչապետին եւ արտգործնախարարին այդ թվում նաեւ, եւ հարցերին պատասխաններ են տրվել։ Մտահոգի չէր թե ոչ, կարծում եմ մենք բոլորս մտահոգված ենք սեպտեմբերի 27-ից սկսած եւ չի կարող պատերազմը մտահոգի չլինել կամ ռազմադաշտում տեղի ունեցողը այն ինչ որ այսօր տեղի ունենում։ Այո, ամեն բան այս առումով մտահոգի չէ։ Լավրով մնացականյան հանդիպումն է տեղի ունենում, պարոն Մարուքյան, դրանից առաջ էլ մենք տեսանք արտգործնախարարների հանդիպումը, փաստորեն հման տար հրադադար եւ զրո արդյունք։ Որքանով որ ես տեղեկացված եմ, այս հանդիպումը նախկինում պլանավորված հանդիպում է եղել եւ ուղղակի սա եւս մեկ առիթ է օգտագործել եղած լծակները Մոսկվայում։ Ինչ վերաբերում է հրադադարին, ապա բոլորս գիտենք, որ հրադադարը չի կայացել եւ կռիվը, մարտերը, պատերազմը հենց հիմա շարունակվում է։ Հենց հիմա թեժ մարտեր են ընթանում Հադրութի մուտքի մոտ, ասեմ, թե տարածքում, ասեմ, լավ, ես ձեզ ձևակերպ, ըստ ՏՆ հաղորդագրության, ՊԲ հաղորդագրության Հադրութում մարտեր են ընթանում։ Հետևաբար հրադադարը չի կայացել եւ բնականաբար հայկական դիվանագիտության անելիքները այսօր էլ, հիմա էլ շատ են եւ պետք է ամեն ինչ անենք, որ հրադադարը հիմա կայանա։ Խորհրդարանը աշխատում է իր ամբողջ կազմով դիվանագիտության հետ կապված, որովհետեւ անթադ ձեզ այսպես կոչեր են հնչում խորհրդարանականներին, որ կարող եք օրինակ ՄԱԿ-ի բանաձևի հետ կապված որոշակի աշխատանք իրականացնեք։ Խորհրդարանական ուժերը աշխատում են յուրաքանչյուր իր լծակով։ Այսօր 4:30 Եվրոպայի խորհրդի խորհրդարանական ժողովի online-ված standing committee meeting-ը կանգնելու, որտեղ քննարկվելու է մեր պատերազմի այս հարցը։ Գրանցված ենք բոլորս, հույս ունեմ գոնե 2-3 ելույթ կկարողանանք ունենալ, թեժ մարտեր են սպասվում։ Ինչ վերաբերում է այլ մասով ուղություններով, ապա ամենօրյա ռեժիմով յուրաքանչյուր բարեկամական խմբի ղեկավար, օրինակ ես, եթե իմ պարագայում, օրինակ Բահրեինի եւ Լյուքսեմբուրգի խմբի ղեկավարն եմ, ամենօրյա ռեժիմով խորհրդանի նախագահներին, բարեկամական խմբերին իրազեկում ենք տեղի ունեցողին։ Քիչ առաջ ես գրություն ստորագրեցի, որտեղ ասվում է, որ Արցախի ժողովրդի կյանքի իրավունքի պաշտպանության միակ ճանապարհը արդեն դառնում է Արցախի ճանաչումը եւ դրան այլ ընտրանք չկա։ Այսինքն անդադար այս մասով աշխատանքներ տարվում են։ Պարոն Մարուքյան, երբ դուք հանդիպում էիք պահանջում վարչապետի հետ, փակ հանդիպում էիք պահանջում խորհրդանում, ասում էիք, որ կա ինֆորմացիայի պակաս, այդ հանդիպման ընթացքում դուք ստացաք ձեր բոլոր հարցերի պատասխանը եւ պաշտոնական հաղորդագրությունում խոսք կա, որ իրավիճակին անդրադարձ է եղել։ Ձեզ ներկայացվել է այն հարցերը, դուք ունեցել եք, այո, այն հարցերը, որ դուք ունեցել եք։ Հիմա դուք ինչ որ ավել բան գիտեք, քան օրինակ այն ժամանակ, երբ ասում եք, որ իրավիճակին տեղյակ չեք։ Եթե չբացեք այն հանդերձ փակագծեր, ինչպիսին է իրավիճակը։ Երբ որ ես պահանջել եմ այդ հանդիպումը, ԱԺ նախագահին առաջարկել եմ, որ նախաձեռնի, կազմակերպի, այդ ժամանակ, այո, ինֆորմացիան ավելի շատ, ավելի քիչ եմ ունեցել, քան Արցախից հետո։ Արցախից հետո, կարծում եմ, ամբողջական տեղեկատվությունը մենք տիրապետել ենք
եւ վարչապետի հանդիպումից հետո էլ եթե ինչ որ բան բացեր մնացել դրան էլ իրազեկվել ենք։ Իրավիճակը ինչպիսին է, իրավիճակը շատ բարդ է։ Պատերազմ է եւ այս պահին մարտի դաշտում որոշվում է մեր պետության ճակատագիրը, մեր բոլորի ճակատագիրը եւ իրավիճակը շատ բարդ է։